Իրոք գրքից մեջ չի տեղավորվում, ասենք դրամաբանական չէ, էլի որ ժողովուրդը վերած էսի շարած լինի, միշտ ջրցանների ու բետերների գալը, ջրցանների զլեմներ այստեղ կանգնած են, հա, և կարող են արձանագրել, ես թե պաշտոնական կընդունեք, թե ընկերական կընդունեք, թե որպես ոնց ձեզ հարմարը այդպես էլ ընդունեք, բայց ես ձեզ ասում եմ, հիմա հայտարարում եմ, հավաքեն աղբամաները, ոստիկանությունը, անգամ մահակ չի կիրառի, անգամ ձեռնաշղթա չի կիրառի, անգամ էլ ավելորդ եմ համարում ջրցան եւ այլ, նույնը կարող են անել առանց աղբամաների, եթե ուզում են ստեղ շարունակել նստածույցը, որը ես հորդորում եմ, թե չի, հա, ես կարող ենք միջնորդել, մենք բերենք այստեղ, տեղադրենք այն ինչ որ վերևը մենք ունենք մեր վերակարգիր առջև դրած, ուղեփարկոցներից դնենք, քանի որ ինչի այնպես որ մեզ մտահոգում ասա, եթե մենք գործողությունների գնալու լինենք, ունենք այդ ցանկությունը, Տիգրան ջան, ես ձեզ բացելու եմ, որ դուք հասկանաք, մենք չենք նայիս այս ապահովաների, մեզ համար սա ընդհանրապես չեմ համարում, սա պատնեշ չէ, չեմ համարում պատնեշ, մեկից մեկ է դες կարգավորել, եւ այս հարցի շուրջ էլ կա քրեական գործառույթված, սեփական ատերը դիմել է ռուստիկանություն եւ քնչական կոմիտե գործառույթը, քանի որ որոշումներ կա, որ արգրավելու որոշումներ կա, այնուհետև ոչինչ հանդիսացան հավաքի մասնակիցները, քնիչ որոշումը որ չկատարեցին, բայց ընդինը նրանում է, որ աղբամաները հարակից տարածքների բնակիչների աղբախանման հարց կկարգավորեն։ Ես վստահ եմ, ոչ մի քայլի չեր գնա։ Ես ոչ մի բան չեմ ասում, ձեր ասած անպայման կփոխանցվի։ Մենք ոչ մի քայլ չենք գնա։ Նույն ու փակոստերից կարող են վերել այստեղ։ Դուք վստահ եք, որ ես ամեն ինչը քաշվի։ Ոչ մի բան չի գնա։ Բայց ես էլ չի քաշվի, չէ՞։ Որը։ Ես ձեր դրած երկատները։ Չէ, թող մնա, խնդիր չկա։ Այսինքն, ես ինձ թվում է ԶԼՄ-ները կամ մարդիկ մեր խոսակցությունից հասկացան, թե ճանապարհը փակել է իրականում ոստիկանության կողմից, հարցի մյուս կողմնա թե ինչ պատճառներով, թե ցուցարարների կողմից, ինձ թվում է այդ հարցի պատասխանը բոլորս ունեցանք առանց ինչ-որ կոնկրետ պատասխանի։ Հիմա, այսինքն, եթե սա բացվի ցուցարարների կողմից կամ մեր կողմից կամ ձեր կողմից, կամ չէ, մենք բոլորս մի ազգ ենք, հիմա, եթե բացվի, դուք ասում եք, կարա ժողովուրդը առաջանա, սիրուն, ոստիկան այս մասը, այսինքն այս տարածությունը չի լինի։ Իհարկե, կարող են դայել նույն ձեր իրանց նո բողոքա թե ինչա դրա անունը, չգիտեմ, կոչերը եւ այլն, կատարեմ, ոչ մի ուժ չի գործադրվի ձեր կողմից, ես հավաստիացնում եմ, բայց հա ամեն դեպքում իրանք չեն կարողանա բարձրանալ բարամի 26, այնպես չի, որ հաճույք ենք ստանում չթույլատրելու, քանի չէ, ըստ օրենքի, ես ձեզ խոսում եմ որպես մարդ, բայց ես խոսում եմ, որ դուք պատասխանեք ինձ ժամանակ բացի օրենքից, հա, այսքանին օրենքը ներող, օրենքը չի թույլ տա բարձրանալ վեր, ոչ թե դուք կամ ոստիկանները, օրենքը ամեն դեպքում կխափանի ճանապարհը բարձրանալ բաղրամյան 26, բայց նաև մեր շատերը մեղադրում են, որ մենք այս երկար տևական ժամանակ գործում ենք ոչ ադեկվատ, այո, ընդունելի է, կան քաղաքացիներ, որոնք ասում են, ոստիկանությունը անհամաչափ է անգործում, ցույց է ցուցաբերում, այո, տեսեք, մենք կարող ենք օրենքը թույլ տալիս էլ մենք ամիջապես վերականգնել երթևեկությունը, բացել երթևեկությունը, մեզ լիազորված բոլոր միջոցներով եւ հնարավորություններով, ոչ մեկ չէր կարող դա մեղադրել, բայց տեսեք, մենք դրսևորել ենք հանրժողականություն, քանի որ մեր ժողովուրդն է, մենք տեսանք ամսի 23-ին, մենք չենք հուսափում 23-ը, չենք այդ էջը փակում, մենք չենք մոռանում 23-ի մասը, բայց մենք տեսանք, որ ավելնոտ լարվածություն է բերում մեր հասարակության մեջ, մենք դեմ ենք ավելնոտ լարվածության, մենք մեր ժողովուրդն են, որտեղ մենք տեսնում ենք ինչ հարց է, սոցիալական հարց է, մարդիկ դուրս են եկել իրենց նաև մեր բոլորիս խնդիրն են առաջ քաշում, բայց լուծումը հետևյալն է, ինչ որ չկրկնվեմ, եթե դուք կարող եք երաշխավորել ձեր խոստումները, միանշանակ ես ինքյան ԶԼՄ-ների միջոցով հայտարարություն իրանք ժողովուրդը, հեսա շատ շուտով ամեն ինչը կլսեն, վստահ եմ, կլսեն ժողովուրդը ու իրանք կգան ընդհանուր հայտարարի, բայց ես ստացա իմ հարցի պատասխանը, շնորհակալ եմ ձեզ, ես շնորհակալ եմ։